Շարունակում ենք հայագիտական ակումբի հաղորդումները։ Հուսով եմ առողջ և հետաքրքրասեր լսարան է սպասում։ Խնդրում եմ ուշադիր լինել, նաև ներողամիտ լինել ստացված մի հարցի վերաբերյալ, որին ըստ մեր ակումբի գործունեության կարգի պարտավոր ենք պատասխանել։ Դա այն է, որ անցած անգամ, երբ խոսում էինք, թե Տրթատից ու Գրիգորից հետո Հայաստանի իրական վիճակը ինչպես դասավորվեց, ինչպես հետագա զարգացումը ուր տարավ, հարց ունենք, ապա եթե Հայաստանը քրիստոնյական կրոնը ընդունած չլիներ, ինչպես կլիներ 4-րդ դարի Հայաստանի պատմությունը։ Ուրեմն, ես որպես պատմաբան, բանասեր, հայագետ, այդ հարցը մի քիչ լավ չեմ հասկանում, բայց պատասխանել պարտավորվում եմ։ Ինչու՞, որովհետև դե երևի մամուլից էլ հրապարակային տարբեր խոսքերից էլ ձեզ բոլորից ծանոթ է, թե քրիստոնեությունը էս արեց, այն արեց, շեղեց մեր զարգացման ընթացքը, վնաս տվեց մեր հետագա կյանքին և այլ։ Ուրեմն, ահա այս կարևորությունը հաշվի առնելով է, որ ուզում եմ պատասխանել այս հարցին մեկ անգամ ընդմիշտ մեր տեսակետը, այսպես ասած, ձևավորելու համար։ Հայաստանը որպես երկու մեծ տերությունների միջև կռվախնձոր, երբ որ մծմնի հաշտության պայմանագրի համաձայն ստանձնեց չեզոքություն, եթե կարողանար այդ չեզոքությունը պահպանել առանց քրիստոնյական կրոնի, առանց քրիստոնյությունը պետականացնելու, ուրեմն դա կբավարարեր, այսպես ասած, պայմանավորող կողմերին, Պարսկաստանին և Հռոմի կայսրության։ Բայց ինչպես պիտի Հայաստանը պահպաներ չեզոքություն, եթե նրա կրոնը սինկրետիկ էր և նման էր մի մասով հռոմյական դիցարանին, մի մասով զրադաշտականին, այսինքն կողքից դիտողները հաստատ խանդելու պահեր կունենային, այդ մեկ։ Երկրորդը, Հայաստանի կյանքը, կենցաղը և այլս այդ առումով երկու տերությունների մեջ ընդունված կենցաղային, կենսապահման մշակույթի տարերի խառնուրդ էր, էլի կողքից դիտողին կարող էր խանդ պատճառել, թե ինչու ավելի շատ նման են պարսիկներին, քան թե հռոմեական նիստուկացին կամ հակառակը։ Վերջապես, կար նաև զուտ առևտրի, տնտեսական գործունեության, նայած ում շահերը, որ շուկան, դեպի ուր է թելադրում և այլ, այս պահերը կային։ Ինչպես պիտի բացատրենք խոսքի օրինակ էլի հարց հարուցողին, թե Հայաստանը արդյոք թեքվեց դեպի Հռոմը կամ դեպի Պարսկաստան։ Ուրեմն շատ վատ կացություն էր Հայաստանի համար։ Իսկապես 40-ամյա խաղաղության շրջանը այդքան տևեց, որովհետև Հայաստանը ընդունեց քրիստոնյական կրոնը։ Թե չէ 40-ամյա խաղաղությունը կընդհատվեր, այդ պայմանագիրը կխախտվեր ավելի շուտ, ասենք 10-20-րդ տարում և այլ, բայց 40 տարի ուղիղ տևեց ժամացույցի նման, ինչու, որովհետև այդ չեզոքության քաղաքականությունը Հայաստանը ապահովում էր շնորհիվ իր առաջին հերթին կրոնական չեզոքության։
Բայց դժբախտությունը ինչում եղավ, որ տեսեք ոնց եղավ, որ 40 տարի հետո Հռոմը արդեն ակնհայտ դավանում էր քրիստոնեություն։ Ճիշտ է, մյուս պաշտամունքները այնտեղ արգելված չէին, բայց քրիստոնեությունը ակնհայտ առավելությամբ օժտված էր։ Եվ կայսրը իր բան ու գործը թողած զբաղվում էր քրիստոնյական վեճերով, խնդիրներով եւ այլն։ Ուրեմն անգամ բանը հասավ այնտեղ, որ կայսրը Կոստանդին Մեծը կարծեմ իրեն անվանեց այդ եկեղեցու արտաքին գործերի պատասխանատուն, արտաքին հարաբերությունների պատասխանատուն։ Պատկերացնում եք ինչ։ Ուրեմն սա ինչ է նշանակում, որ արդեն երբ որ հատկապես 30-ական թվերի վերջում, եթե նայենք, որ կայսրը մեռավ 37 թվին, ապա այդ տարիներին արդեն կայսրի ընտանիքը քրիստոնյա էր, նրա զավակները քրիստոնյական դաստիարակություն էին ստացել, եւ արդեն պարզ է, որ հակառակորդ տերությունը, նրա մրցակից Պարսկաստանը կարող էր իր մտքում գոնե հաշվել, որ Հայաստանը եւ Հռոմը դաշնակիցներ են դարձել։ Եվ այդ դաշնակցությունը ընդունելի չէ Պարսկաստանի համար, որովհետև Հայաստանը պարտավոր էր լինել Չեզոք։ Եվ ես կարծում եմ, հենց այդ է պատճառը, որ անհամբեր սպասում էին 40-ամյակի լրացմանը, եւ հենց այդ իսկ տարում, հաջորդ իսկ տարում սկսվեց պատերազմը, սկսվեց պարսիկների հարձակումը, ներխուժումը Հայաստան։ Եվ ահա 30-ական թվականների վերջերից մինչև կարող ենք ասել 80-ական թվականները, 50 տարի Հայաստանը դարձավ ահա այդ հայ-պարսկական, պարսկա-հռոմեական, հայ-հռոմեական բախումների թատերաբեմ։ Որտեվ եթե Պարսկաստանը հարձակվում է եւ հայ դիվանագիտությունը ինչ որտեղ ստիպված երբեմն տեղի էր տալիս, հակվում էր դեպի պարսկական կողմը, առաջացնում էր Հռոմի խանդը եւ թշնամանքը, եւ հիմա էլ նրանք էին արդեն պահանջներ ներկայացնում։ Ուրեմն այս պայմաններում մենք կարող ենք ասել, որ Հայաստանի հարցի լուծումը բնական ձևով այդ երկու տերությունները հանգեցրին այն բաժանելուն, կիսելուն իրար միջև։ Ուրեմն Հայաստանի այդ առաջին բաժանումը մեր պատմության ընթացքում եղավ 387 թվին։ Մեծ մասը անցավ Պարսկաստանին, փոքր մասը, արևմտյան մասը, կարելի ասել արևմտյան Հայաստանի արևմտյան մասը անցավ Հռոմին։ Ուրեմն ինչ ստացվեց? Ոչինչ, ոչ քեզ, կիսում ենք, այս ցավից ազատվում ենք։ Երկու տերություններ ունեն շատ կարևոր լուրջ խնդիրներ, որոնցով կարող են հանգիստ զբաղվել, եթե Հայաստանի հարցը արանքից հանված է լինում։ Եվ իսկապես արանքից համվում է։ Հայոց թագավորը այդ ժամանակ արշակն էր, հաջորդ մեր արշակ երրորդը, որը հնարություն ստացավ ընտրելու, որ մասում է ուզում շարունակել իր թագավորությունը։ Արշակը ընտրեց հռոմեական մասը։ Արևելյան Հայաստանը որքան է, այսպես ասենք, Արարատյան դաշտով բան իրեն հարազատ էր, հոգեհարազատ, այն ու ամենայնիվ նա իբր գերադասեց ըստ պատմիչների, այդ պատմիչներն ու Մովսես Խորենացին ու Ղազար Փարպեցին են, իսկ կան նաև մի օտար պատմիչ, Ամիանոս 5-րդ դարի պատմիչելի, որոնք այս 4 դարի անցքերի հիմնական ժամանակագրողներն են։ Ուրեմն ահա
Ըստ Ղազարի եւ ըստ Մովսես խորինացու սանտրում է իբր թե հռոմեական մասը, որովհետեւ նրանք քրիստոնյա են։ Արդեն հասկանալի է, որ այդ ժամանակ պետականորեն նաեւ քրիստոնեությունը ընդունված էր Հռոմում իբրև, ուրեմն ահա արդեն արտոնյալ կրոն, որովհետեւ մյուսները արգելված էին։ Ուրեմն 387 թվի բաժանումով պարսիկները ուրախացան, որ թագավորը գնաց դեպի Հռոմ։ Տեղափոխվեց Չրմես, դա բարձր հայքի ուրեմն ավանդական թագավորական այդպես հանգստավայրերից էր, այնտեղ այդ նստավայրում թագավորեց մինչև իր մահը, բայց ինչ եղավ, Պարսկաստանի մասում թագավոր չնշանակվեց, դեռ ավելին պարսիկները մտքում ուրախ էին, որ ազատվեցին այդ արշակունի վերջին մնացորդից, և իրենց մոտ մտցրին մարսպանական կառավարում։ Շատ լավ, 388 թվին տարին այդպես տարեկան այսպես բանը ավարտվեց, հաշվետվության ժամանակը եկավ, և ահա գանձարանին հաշվետու պիտի լինի Հայաստանի մարսպանը, թե ինչ է շահել Պարսից գանձարանը Հայաստանից, սա արդեն բառացի վկայված չէ, բայց սա տրամաբանական ենթադրությունն է, որ թագավորը Պարսից շահ արքայից արքան հանձնարարեց հասկանալ, թե որն է պատճառը, որ մինչ այդ կիսանկախ և այլ վիճակում Հայաստանից ավելի շատ էին հարկեր հավաքում, քան հիմա է, որ Արևելյան Հայաստանը ամբողջովին Պարսկաստանի մասն է։ Ինչպես հասկանալ, որ եկամուտները այդ կրճատվել են խիստ։ Եվ քննեցին, տեսան, որ այ քեզ բան, թագավոր արշակը, երբ գնաց արևմտյան մասը տիրելու Հայաստանում, նրան հետևեցին շատ-շատ հայ իշխաններ և նախարարները, որոնք սովորաբար Հայաստանի տարբեր մասերում ունեին տիրույթներ, նախընտրեցին իրենց արևմտյան տիրույթներով բավարարվել, բայց լինել թագավորի հետ, արշակ արքայի հետ։ Իսկ այն ժամանակ Հայաստանի տնտեսությունը նախարարական էր, եթե նախարարները այդ տնտեսական գործունեությունը չկազմակերպեն, չկարգավորեն, երկիրը շահույթ չի ունենա, արտադրանք չի տա։ Ահա այդ նախարարները սովորել էին աշխատել թագավորի հետ, երբ որ ուրեմն թագավորի հետ գնացին, այստեղ բարձի թողի վիճակ մնաց արևելյան մասում, և Պարսից արքունիքը որոշում է մի տարի հետո Հայաստանում թագավոր նշանակել իրենց պարսիկ արշակունիներից մեկին Խոսրով անունով, և Խոսրովը արքով փարքով գալիս է Հայաստան տիրելու որպես արևելյան մասի թագավոր։ Ահա Խոսրովի թագավորության սկիզբը կարող ենք հաշվել ոչ թե 387-ը, ինչպես սխալմամբ շատերը անում են, այլ 388-9 այդ կիսված տարին, ուրեմն մի տարի հետո։ Շատ լավ, Խոսրովը եկավ, ինչ անելու, Հայաստանում հենց նստեց հայոց գահին, բռնկվեց նրա հայկական հայրենասիրությունը, այսինքն են, որ ասում են, աթոռը մարդուն խելք է սովորեցնում, չգիտես վարքագից է թելադրում և այլն, դա ինչ որտեղ հաստատվեց Խոսրովի օրինակով, որտեղ Խոսրովը հայոց գահի վրա դարձավ հայոց շահերի կրողն ու պաշտպանը, և թեկուս չգիտեր հայերեն, թեկուս քրիստոնյա չէր, բայց քրիստոնյա հայախոս Հայաստանի թագավորն էր, բայց ոչ պակաս
Հայաստանի հայրենասեր, որքան որևէ հայ իշխան։ Եվ ինչ արեց Խոսրովը առաջին հերթին, հրով արտակ արձակեց, որ բոլոր են իշխանները, ովքեր թողել են արևելյան տիրույթները և տեղափոխվել Արշակ թագավորի մոտ, և կարող են հանգիստ վերադառնալ և տեր դառնալ իրենց նախկին թողածներին, իսկ նրանք, ովքեր ընդհանրապես արևելյան մասում չեն եղել, այլ իրենց տիրույթները միայն արևմտյան Հայաստանում են, նրանք էլ կարող են գալ և ստեղ նոր տիրույթներ ստանալ։ Այդ հրովարտակը շատ դրական արձագանք ստացավ և նրա կոչին հետևեցին շատ իշխաններ, հայ իշխաններ, որոնք ընտանիքներով իրենց եղած չեղածով տեղափոխվում էին արևելյան Հայաստան։ Եվ Խոսրով Արշակունի թագավորը տեր էր իր խոստումին և բոլորին ապահովում էր, ուրեմն, իրենց ինչքերով, կալվածքներով։ Այստեղ առաջ եկավ մյուս կողմի ընդդիմությունը, Արշակ թագավորը արևմտյան Հայաստանի վրա ըմբոստացավ Խոսրովի այս պահվածքի դեմ և սպառնաց, Խոսրովը չենթարկվեց և պատերազմ հայտարարեց Խոսրովին։ Խոսրովը իր զորքով, Արշակը իր զորքով, բանակներ դրեցին, Խոսրովի զորքը Խոյնացին ասում է, որ գտնվում էր Մորում, Սևանի բանի Ալապճի ափին, նրան այդ բանում, այդ արտազի կողմերը, ենտեղ էլ բախվեցին, Խոսրովի զորքը հաղթեց Արշակի զորքին երևելի դաշտի ճակատամարտում։ Ուրեմն երևել դաշտը Կարսի կողմերում էր, հավանաբար, և ենտեղ այդ պարտությունից հետո Արշակ արքան հիվանդանում է, արդեն անկողին է ընկնում և այլևս չի վերականգնում ու մեռնում է։ Ըստ պատմիչի ասելու, 2.5 տարի ընդհանուր Հայաստանի վրա էր տիրել, 2.5 տարի էլ առանձին արևմտյան Հայաստանի վրա էր տիրել, ընդհանուր առմամբ մի 5-6 տարվա իշխանություն է վարել, և դրանից հետո հիմա թագավորությունը վերանում է արևմտյան Հայաստանում, այլևս այնտեղ կառավարումը տրվում է իշխաններին, տեղական, ուրեմն, հունական տերմինով կոմեսների միջոցով է տարվում կառավարումը։ Շատ լավ, իսկ արևելյան Հայաստանը շարունակում է բարգավաճել։ Ինչու, որտեղ տնտեսությունը աճում է, արդեն արտադրողականությունը բարձրանում է, նախարարները Միացյալ Ուժերով, Խոսրովի շուրջ հավաքված, ուրեմն մշակում են երկիրը, մուծում են հարկերը, դեռ ավելին Խոսրովը դիմում է հռոմեական մասին, կայսրին, այո, դիմելով, որ թույլ տա արևմտյան մասի հարկերը ևս ինքը հավաքի, հռոմի մասը տա հռոմին և Պարսկաստանի մասը հավաքի տա Տիզբոնին։ Շատ լավ, այս մասին, սակայն, լուրը հասնում է Տիզբոն և գահանկեց են անում Խոսրովին, որտև Խոսրովը իրավունք չուներ, այսպես ասած, սեպարատ ձևով Թշնամի երկրի հետ հարաբերվել, ինչ-որ բանակցել, ինչ-որ հարաբերություններ վարել և այլ։ Դրա համար, ուրեմն, թեկուս նրան կահնկեց անելու հարցում և ես մի պատճառը բերվում, որ նա ինքնագլուխ պաշտոններ է նշանակում։ Հիմա դրան կանդրադառնանք, բայց մինչև այդ հետարքիրը իմանալ, թե Խոսրովը, բացի ես, արևմտյան Հայաստանի հետ վեճերը կռվով ավարտելուց հետո էլ ինչ արեց արևելյան Հայաստանում։ Պարզվում է, որ թագավորը, որ գնաց, կաթողիկոսը մնաց արևելյան մասում, կաթողիկոսը, և այդ կաթողիկոսը մինչև այդ չուներ իր նստավայրը, ենտեղ դեռևս չկար ենկարքը, որ կաթողիկոսը պիտի անպայման նստեր մայրաքաղաքում, տվյալ դեպքում մայրաքաղաքը Դվինն էր։
Եթե հիշում եք Ներսեսը նստում էր Աշտիշատում, այսինքն որտեղ կաթողիկոսը ապրում էր, գործում էր, այնտեղ էլ նստավայրն էր մի խոսքով համարվում. Իսկ ահա Խոսրովը որոշեց, որ պետք է նոր մայրաքաղաք հիմնի երկրում, չի վստահում Դվինին, եւ այդ նոր մայրաքաղաք դարձրեց Վաղարշապատը արդեն երկրորդ անգամ. Դու գիտեք, որ Վաղարշապատը մի անգամ արդեն երկրորդ, երրորդ դարերում եղել է մայրաքաղաք, իսկ հիմա էլ երկրորդ անգամ Խոսրովը դարձրեց, ամրացրեց պարիսպները, նորոգեց եւ այլն, դարձրեց մայրաքաղաք եւ մշտական կաթողիկոսանիստ քաղաք դարձրեց մայրաքաղաքը։ Կաթողիկոսը այսուհետ պարտավոր էր նստել ուրեմն թագավորի նստավայրում, բայց կաթողիկոսը որպեսզի այդտեղ ունենա նստավայր, պետք է ունենա նաև պատշաճ, այդպես ասած, պաշտամունքային կենտրոն, եւ այդ համահայկական սրբավայրը պետք է լինի ոչ սովորական, ավելի ճոխ, ավելի շքեղ, քան մյուս տաճարներն էին հայոց աշխարհի։ Եվ ահա Խոսրովի ժամանակ է, որ կաթողիկոս նշանակված Սահակ Պարթևը սկսեց տաճարի շինարարությունը։ Ուրեմն, եթե մենք այսօր Մայրաթոր Սուրբ Էջմիածին հասկացությունը ունենք, դրա սկիզբը գալիս է 4-րդ դարի վերջից, Խոսրովի ժամանակից, երբ որ Խոսրովը պահանջեց, որ կաթողիկոսանիստ քաղաքը ունենա նաև իր սեփական շքեղ տաճարը։ Ուրեմն այդ տաճարի հիմքը կազմեց Վաղարշապատ քաղաքի եկեղեցին, քաղաքային եկեղեցին, դա այն եկեղեցին է, որը կառուցվել էր Վաղարշապատ քաղաքի զրադաշտական կրակարանի հիմքի վրա։ Իսկ դա այն կրակարանն էր, որը կառուցվել էր Վաղարշապատ քաղաքի հեթանոսական տաճարի հիմքի վրա։ Այսպիսով տեսեք, ինչ հետարքիր շղթա եղավ։ Վաղարշապատը ունեցել է հեթանոսական տաճար, 4-րդ դարի, 3-րդ դարի երկրորդ կեսին պարսիկները այն ավիրել են, տեղը կառուցել զրադաշտական կրակարան, ատրուշան։ Այնուհետև 4-րդ դարի սկզբին, կրոնի պետականսումի ժամանակ, ատրուշանը վերենացել եկեղեցու քրիստոնյա հայերը, այդ եկեղեցու հիմքի վրա 4-րդ դարի վերջում կառուցել են համահայկական կրոնական կենտրոնը կամ մայր տաճարը, որը անվանել են հենց այնպես, ընդհանրական տաճար, այսինքն տաճար բոլորի համար, որը կլնի կաթողիկ է, եւ իրոք Վաղարշապատի տաճարի ամենավաղ անվանումը, որ վկայվել է, եղել է Սուրբ Կաթողիկ է։ Ահա Սուրբ Կաթողիկեն է, որ հետո շարունակվեց կառուցվել արդեն Խոսրովից հետո Վռամշապուհի օրոք, եւ Սահակ Պարթևը իր կաթողիկոսացման, այսպես ասած, երկրորդ շրջանը Վռամշապուհի ժամանակ կարողացավ պսակել շատ-շատ խոշոր նորություններով, որոնց մասին հետո կխոսենք, բայց առայժմ ասելս ամփոփեմ այնքանով, որ Հայաստանի քաղաքական բաժանումը երկու պետությունների միջև առաջ բերեց հայ եկեղեցու կյանքում խոշոր փոփոխություններ։ Այդ փոփոխություններից առաջինը մշտական նստավայր ունենալն է մայրաքաղաքում, կաթողիկոսարան ունենալն է, երկրորդը մայր տաճար ունենալն է, որ ամբողջ երկրի համար պետք է լինի կենտրոնական սրբավայր, Սուրբ Կաթողիկե անունով, եւ ուրեմն երրորդը, այո, այդ մայր տաճարի առավելությունը, արտոնությունը կամ մենաշնորհը ընդգծելու համար պետք է ունենալ մի լեգենդար պատմություն, որի
որի մեջ պիտի հասկանանք, թե ինչպես է աստվածային հրաշքով այն հիմնադրվել։ Եվ իսկապես այդ լեգենդը ծնվեց, այդ լեգենդը հասավ մեզ, ըստ նրա երկնային շողը, լույսը իջավ այդ տեղի վրա, եւ այդ տեղի ցույց տվեց այդ տեղը, որ այնտեղ կառուցվի տաճարը։ Դրա համար այդ տաճարը Սուրբ Կաթողիկե պաշտոնական անունից բացի ստացավ նաև Սուրբ Շողակաթ անունը, որ լույսի շողը, արեքակի շողը իջել է այդ տեղի վրա, ցույց տալու տաճարի վայրը։ Ուրեմն շողակաթը մեզ հայտնի եկեղեցաբանական տերմիններից է, որը կյանքի է կոչվել, ահա ամենասկզբից իբրև Սուրբ Կաթողիկեի ժողովրդական զուգահեռ անվանում, Սուրբ Շողակաթ, այսինքն հայոց մայր տաճարի երկրորդ անունն է։ Այսով իմացվեց, որ հայոց մայր տաճարը հիմնադրվել է 4-րդ դարի վերջերում։ Ուրեմն, եթե 90 թվերից սենք կառուցել, ապա 90-ական թվականներին այն պիտի արդեն կառուցվեր, ավարտվեր մի քանի տարվա ընթացքում, սկզբից Փայտաշեն, իսկ հետո նոր դառնում է Քարակերտ։ Ուրեմն արդեն այդ մասին հետո կիմանանք, բայց ինչն է հետարքիր, որ Սահակ Պարթևի եւ Վրամշապուհի համագործակցությունը շարունակում է Խոսրովի, այսպես ասած, գործունեության ծրագիրը Հայաստանում։ Նույն ձևով Վրամշապուհն է դառնում երկրի հայրենասեր իշխող թագավորը, նույն ձևի նա է վառվում երկրի շահերով, ինչպես իր ավագ եղբայր Խոսրովը, որը բանտարկվում է անհուշ բերդում։ Եվ վերջապես նույն ձևի նա է լինում զրադաշտական դավանանքի մարդ և չի իմանում հայոց լեզուն, այդ տեղում էստեղ է սովորում և յուրացնում է ամենը։ Ուրեմն ինչ հետարքիր է, որ եթե մենք հաջորդ հաղորդումը նվիրենք ահա այս զույգի գործունեությանը, Սահակի և Վրամշապուհի, մոտապես կստանանք մի երկու խոշոր դեմքերի զուգահեռում Տրթատ Գրիգոր Պարթև և Վրամշապուհ Սահակ Պարթև, այս երկուսի համագործակցությունը շատ արդյունավետ է լինում և հետարքիր է, որ մեր մշակույթի պատմության մեջ հիմնարար դեր է խաղում, ուրեմն ցտեսություն մինչև հաջորդ հանդիպում։